Կարյան 33 տարի անց կրկից ազատության հրապարակը լի է մարդկանցով։ Ինչ է կարծում, պատմությունը կրկնվելու է, թե այս անգամ այլ սցենարներ են լինելու։ Որպես կանոն պատմությունը միշտ էլ կրկնվում է։ Ուղղակի կար լինում է, ասենք ինչ-որ նոր պայմաններում, նոր ժամանակաշրջանում և նոր իրականությունների մեջ։ Լրիվ կրկնապատկեր չի լինելու, բնականաբար։ Ես ցավում եմ, որ 33 տարի անց հայ ազգը գոյություն չունի, որտեվ եթե գոյություն ունենար մեր ազգը, այստեղ այսքան ազատ տեղ չէր լինի, ինչ որ մենք տեսել ենք 88 թվականի միտինգներում, այստեղ մարդիկ չեն խոսա մի միայն իշխանապոխությունից, բայց կխոսեն նաև դրա մասին, որ փաստացի, Արցախը չկա, որպես պետություն չկա, որպես տարածք, հա, ինչ-որ բան կա, բայց պետություն, երկրորդ հայկական պետություն չկա, դրա մասին խոսք չի հնչում ոչ մի տեղ, ու այսօր այսքան նվազան, ասենք սակավաթիվ միտինգավորների քանակը ապացուցում է, որ մենք ազգ չունենք, ես չգիտեմ ուր է կորել այդ ազգը։ Պարոն Շաքարյանց, երկու տարբերակ առաջարկեց Վազգեն Մանուկյանը, պլան Ա և պլան Բ, պլան Ա-ի գործողությունները հետևյալն են, հա, շարունակել ճնշում գործադրել պատգամավորների իրավապահների վրա, արդյոք այս սցենարը սպառել է իրեն, թե դեռ հնարավորություն տեսնում եք։ Ես կարծում եմ, որ դա ի սկզբանե երկարաձգում է ամեն ինչ, որ կարող է լինել կամ չլինել։ Այդ իշխանությունը պիտի պրծնեի լույս նոյեմբերի 10-ի գիշերը, ոչ թե այսօր։ Հենց ստորագրելը, արդեն պիտի ոչնչանար պատմության էջերից, ոչ թե ընդհանրապես երկրագնդից, պատմության էջերից, իրա մասին արդեն բոլորը պիտի մոռանային նոյեմբերի 10-ի գիշերից, ոչ տեսու զարմացի։ Հիմա ժողովուրդը, որը ժողովուրդ չի, այլ ժեղը փողոցային, իրան ձերա տալիս այդ վիճակը։ Նրանք չեն մտածում, որ արդեն Դավիթ բեկ գյուղն է, Կաֆանի շրջանի գյուղն է դատարկվում, մարդիկ չեն ուզում վախի տակ ապրել։ Դրա համար, որ վախ առաջանար, հենց պետք չէ, որ կրակես կոնկրետ անձի վրեն, անձի ուղղությամբ, բավական է օդ կրակել, գիշերվա մեջ, խուճապը, անխուսափելի։ Ու այդ թուրքի վաստակը շարունակում է դեռ շնչել նույն օդը, որ մենք ենք շնչում։ Դա թուրքի վաստակը, միթե այդ ժողովուրդ կոչվածը չի տեսնում, դա է հարցը։ Պարոն Շաքարյանց, հիմա ունենք այն, ինչ ունենք, որն է լինելու ելքը, ինչ սցենար եք դուք առաջարկում, Երևանից արդեն իսկ սկսվել են, հա, ինչ-որ ֆեյքերի համար մարդկանց բերման ենթարկել և այլն, և այլն, այսքան իշխանությունը կրկին փորձում է, այսպես ասած, իրավապահների միջոցով ուժի ճանապարհը հարթում դեպի ոստիկանական բռնապետություն ու վերջ։ Ինչ է նշանակում չի հայհոյես ինձ, դու եղավ, որ քեզ հայհոյենք, արա։ Այդ բրիտանական գործակալ կոչվածը, վերկալու մի ասա, քո Բրիտանիայում միայն երկու կոպիտ ասած պարագան, որ արգելվում է հայհոյել, թագուհին և ոստիկան, մնացածներին, վարչապետին սկսած, կարս կֆրտես, կարս կլրտես, ով ընա, ժամանակավոր սպասարկողը տվել դեպ երկրի համար,
Գիտե Բրիտանիայի մասին նախագահը վերադարձավ Բրիտանիայից եւ որևէ կերպ այլ հայտարություններ չեղան նրա կողմից։ Ինչ կա։ Իրենց դրացոններ են, չէ՞, անգլոսաքսերի դրացոնները, խտտի հայհոյեն կամ քնադատեն։ Էդ իրենց ուզածը չէ, էդ իրենց ուզածն է։ Ինչ։ Ումից է սпасում գնահատում։ Էդ է իրենց ուզածն է։ Եվ այս միտինգների ճանապարհով ինչ հնարավորություն եք տեսնում հնարավոր ելնել։ Ոչ մի հնարավորություն միտինգներով։ Միակ տարբերակը կրկնել 98-ի փետրվարի գործերը։ Գալիս են, ասում են կոնկրետ Տեր Պետրոսյան, սիկտիր։ Ամբողջություն է։ Ու Տեր Պետրոսյանը սիկտիրվում է։ Ուրիշ չարչ չկա։ Ուղղակի մենք Վազգեն Սարգսյան չունենք, որ վերցնի այդ պատասխանատվությունը իր վրա։ Այդի չունենք, հա, այսի չունենք։ Ունեցածներով ինչ կարող ենք անել, պարոն Շաքարյան։ Ես չգիտեմ, ունեցածները պլանավորել են այսքան կողմնակիցների թիվ, թե ավելի շատ։ Բայց այդ տեմպերով ոչ մի բանին չեն հասնի։ Ինչքան որ լավ պերճախոս, կարկախոսներ կամ այսինչ, ասենք, կոչեր չանեն, մեկը չեն հասնի։ Այս ճանապարհը դատապարտված է դանդաղ մահվան։ Դե, դա էլ է տարբերակ։ Մեկը ուզում է դանդաղ մեռնի։ Ինչ ասեմ։